Amstați nimeni ce mă sang, vor caroga că rivă scuse. În azarnen, în gazanen, în pceatazden, în ceasim, sirte sovana, ame în ceasim vorovana. Tana ening, tana năstațing, mechel te zang caracoste. Vă ziți în dursul, e ca miahci, e ca ta cărăvă scusuma, cărăvă scusiți. Dursul e ca în boloră, tânis li loc gulumen, băliendar și în țascalos li, în onțunasă. Apastaran. Apastaran în boloră e chinam. Boloră e la hangeră pe îngrasă în apastaran, jami ciorsi comirin, mechel tăsa, e ca în ta, o rostere galisan, tani în aeroport. Aeroport. Բոլոր գնացի մի քաննորով ռուսներ եկան տարան, մի քաննորով ավտոբուսներով եկան տարան ռուսների մոտ։ 5 օր ես այնտեղ հապաստան այրապորտում ապրում եմ։ Ապրեն նրանք, շատ օգնեցի մեզ։ Սուպե պետին մեզ կաստրոլ կոցում, վերան ամաններով սիտովին պեն, վերջ այնտեղ ապրեցինք։ Դուզ այդտեղ շատ պատալալ, շատ պատալալ, մեր պայմանը չկա այնտեղ։ Բայց չէ, պենա ռուսական վայնի վայնի պենա այրապորտը հնդեր ընդեր վայնի այրապորտը դրանքը մի քանի օր մնացինք մեքենաներ հատկացրին ավտոբուսները վերին ավտոբուսները վերը 10 քանի տոննանիմ 6-7 տոննանիմ տնից վերսած վեշը ստայա վեշ մին օկնոր չունիմ պեն չունիմ ինձ ինձ օգնին, ես իմ տնից գոնե մի հատ ապրանք վերցնեի բերեի։ Դուք մենակ եք ընդեղից ստեղ եկել։ Մենակում, մենք ես էի սաղջիկնա, մենք ես ես տայա։ Մեր ընտանի ընդամները ես ենք, սե ես ենք, սե։ Ուրիշ մար չկա իզնատ։ Օգնով չոնիմ։ Անտանը ոչ մեկը չեմ ունամ, բոլորն էլ սա ճանապարհով գյամար։ Երեկի ժամի 8-ին ընտեղը ճանապարհ վարանք, սոր ժամի սե քանիսա հիմա։ Հիմա քանիսն է, չգիտեմ, երկուսը, սենոր, մի ժամ առաջ եկանք այստեղ, ոչ մի օգնող չկա, ոչ մի բան չկա, մի մարդ չէր, որ մեզ օգնի, բերի, ապրեն ռուսները, էլ նրանք օգնեցին, մեզ ավտոբուսները ուղարկեցին այստեղ։ Իսկ հիմա այստեղ որտեղ եք բնակվելու, հարազատ բարեկամ, թե կարավան։ Մին հեռու բարեկամ ունիմ, երևի կգնամ նրա տանը կենամ, տուն չունիմ, բան չունիմ, եկած այստեղ նստած, ոզի մին տաքսի վերցին, մեքենա չկա, գնամ իմ բարեկամից մոտ։